Մենք շատ ենք խոսում մեր ծրագրերում անվտանգության մասին։ Ասում ենք անվտանգության բաղադրիչներ, մարտունակ բանակ, հզոր դաշնակից, հզոր ուժեղ առաջնորդ, բայց կա մեկ չափազանց կարևոր հանգամանք՝ հայրենասիրություն։ Դու չես կարող մարտունակ բանակ ունենալ, եթե քո քաղաքացին հայրենասեր չէ։ Ինչ զենքեր ուզում ես բեր, ինչ զինամթերք, զինատեսակներ, սպառազինություն, զինվորը պետք է լինի հայրենասեր, համոզված լինի, թե ինչի համար է ինքը կռվում, ինչի համար է ծառայում։ Այս մարդկանց հայրենասեր զինվորը պետք չի, հայրենասեր քաղաքացին պետք չի, որովհետև հայրենասեր քաղաքացին նաև պահանջատեր է իշխանություններից և թույլ չտալու թշնամու կարգադրանքով փոխել, օրինակ, սահմանադրություն, զիջել տարածքներ։ Այն, ինչ անում են, հենց սրան է ուղղված։ Հետևաբար, ամենից լավ անվտանգության երաշխիքը դա հայրենասեր քաղաքացին է։ Պատճառներից մեկն էլ դա է, որ դպրոցական ծրագրերից հետևողական հանում են ամեն ինչ, որ այդ հայրենասիրությունը նոր սերնդի մոտ չարմատավորվի։ Եվ կրկնենք, պատճառը մեկն է. հայրենասեր քաղաքացին պահանջատեր է երկրի ապագայի նկատմամբ։